Սերժ Սարգսյանը ի պատիվ իրեն, նոր չեմ կրկնում եւ 1000 անգամ դա կկրկնեմ։ Կարող էր ասել, որ ընդհանրապես ես Կազանյանն այնպես գնում էի կեր, չէ։ Ինքը խոսացել է, չէ, համանախագահների հետ։ Ես իր հետ այդ թեմայով բազմաթիվ զրույցներ եմ ունեցել։ Թե ինչ էր ծրագրավորում ինքը եւ ինչ կարող էր լինել հետագայում, դա ինքը շատ լավ գիտի։ Բայց ինքը այսօր ընդ որում ներկայացնում է մի բան, որը իր մտքում կար թե չկա, դա կլիներ թե չէր լինի, եւ հանրությունը դա համարում է հաղթական տարբերակ։ Երբ որ 16 թվականին նա այցելել էր Արցախ, Նիկոլը իր հողմակով ոչխարներով, դե սաստածռեր կային, ինչ-որ մռեր կային, Շիրինյաններ կային, Պապյաններ կային, ոչխարի նման բառաչում էին։ Բայց այսօր այդ տարբերակը իրանք համարում են հաղթանակ։ Նաև Սերժ Սարգսյանը դա էր ուզում ցույց տալ, որ այն ինչ որ երեք ես ուզում էի իբրև թե անել, ես ինչ եմ ասում իբրև, ես դրա իրավունքը ունեմ, դուք այսօր որպես իբրև թե անելը մի ուրիշ բան է, էլի։ Այո, իբրև։ Այո, դե հիմա դա Այլապես Սերժ Սարգսյանին ոչ մի բանը չէր խանգարում։ Դա անել 13 թվականին, 14 թվականին, 15 թվականին։ Եվ հիշեք դրա բառերը, շատ կարևոր է թե մենք ինչ էինք ձեռք բերելու, որտեղ այնտեղ լակար Շահումյանի, Գետաշենի, Ենթարշրջանի, Մարտունու եւ Մարտակերտի ուրեմն հարավ-արևելյան շրջանների խնդիրներ, սակարկման շատ բաներ կար։ Եվ նորից եմ կրկնում 5+2 տարբերակով վերադարձնելու պայմանում ոչ մի խոսք չէր գնում, որ ընդեղի բնակչությանը պետք է տեղահանեն։ Որովհետև մենք միշտ ասել ենք, որ առնվազն եղել է 500,000 փախստական, որոնք Բաքվից ու Սումգայիթից եկել են, բնակվել են այդ տարածքներում։ Ոչ մեկը չէր կարող ասել այդ բնակչությանը դու տեղից պետք է տեղահանվես տներդ էլ վառես, որը արեց ոչխար հայրենիքի դավաճան թշնամի Նիկոլն ու նրա կնիկը։ Այսինքն շատ ես զարմանում եմ, քանի որ ոչ մեկի համար գաղտնիք չի շատ ընկերական հարաբերությունները թե Սերժ Սարգսյանի հետ, թե Ռոբերտ Քոչարյանի հետ, թե Բակո Սահակյանի հետ, եւ էլ ինչ որ ինքը ասում էր, այդ թեմաները ես վաղուց դրանց մասին գիտեի։ Ու շատ ավելի մանրամասը, որոնց շատ բաների մասին Սերժ Սարգսյանը չխոսեց։ Բայց ես գնահատում եմ նրա անկեղծությունը, որ ինքը ներկայացրեց իր իշխանության ժամանակ ամենավատագույն տարբերակը, որին իբրև թե ինքը պատրաստ է եղել, բայց Ալիևը չի համաձայնվել, եւ այդ տարբերակը կարող էր քննարկման նյութ դառնալ, ոչ եմ կրկնում։ Տասնյակ ու հարյուրավոր տարի։ Էլի կարևոր բանի մասին խոսեց, ասես ես որպես բանակցող պիտի շարունակեի իմ գործը, ճիշտ է։ Այո։ Այստեղից հարց է առաջանում, երբ որ Սերժ Սարգսյանը հայտարարում է ես վարչապետի թեկնածու չեմ լինելու, մենք գնում ենք սահմանադրական փոփոխության, մենք միասին առնվազն մի 3 հաղորդում նվիրել ենք դրան, որ դա ինչ վտանգավոր բան է, որ մեր հասարակությունը ժողովուրդը դեռ պատրաստ չի խորհրդարանական ընտրության, ճիշտ է, որ մենք կարող ենք, մենք մի անգամ երկիր ենք կորցրել, հանրապետություն ենք կորցրել, չի բացառում, որ նորից կորցնենք, ինչը ինչպես տեսնում եք տեղի ունեցավ, երկիր կորցրեցինք։ Այդի հայտարարություն այս հիմա ի՞նչն էր խանգարում, որ Սերժ Սարգսյանը կանգներ ազնվորեն ասել, գիտեք ինչ կա, դնելու եմ թեկնածությունս, բանակցել եմ, պահել է Քոչարյանը երկիրը, պահել է Սերժ Սարգսյանը Արցախը։ Չենք տվել, օրինաչափություն կա, որ Արցախը ազատագրած մարդիկ պիտի լինեն իշխանության, մենք մեր գործը պիտի հասցնենք մինչև վերջ։ Այս պարագայում Ռոբերտ Քոչարյանը գտել է իրեն ժառանգորդ Սերժ Սարգսյան, ես էլ ման փնտրել եմ, չգիտեմ ինչի, բայց չի գտել։ Չեմ գտել ոչ մեկի, ես պիտի հասցնեմ միջև վերջ։ Գուցե հանրությունը կհասկանա պարոն Իսահակյան, կասեր, դե այս մարդը ազնիվ է։ Այս մարդը ուզում է հարցնել, չնայած այդտեղ հարց կառաջանալ, այդ ինչի Ռոբերտ Քոչարյանը գտավ Սերժ Սարգսյան, Սերժ Սարգսյանը չգտավ Սերժ Սարգսյանը։ Նույնիսկ եմ կրկնում։ Այդ թեմայով իսկապես մենք դեռ այն ժամանակ, երբ որ այլին առաջը կենտրոն հեռուստաընկերությունում էր, այո, խոսել ենք։ Եվ այս այն ժամանակ էլ ասել եմ, որևէ մեկը, ոչ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը իրավունք չունեն հեռանալու։ Այո, դա էլ է։ Ես դա ասել եմ։ Այո։ Այսինքն ես այն ժամանակ էլ իր հետ բազմաթիվ զրույցների ասել եմ, որ դա մեծագույն սխալ է։ Ասել, որ դուք այլևս չեք լինելու, որտեղ այս ծանր խնդիրները, որոնց տիրապետում էին ընդամենը մի քանի հոգի, կարող են միայն բանակցության process-ը
Ես 1000 անգամ ասել եմ, որ Սերժ Սարգսյանը այդ ժամանակ քայլում էր ածելու ծայրով։ Այդ նախադասությունն էլ եք ասել։ Այո, եւ այդ մարդը կարողանում էր հավասարակշռել արևմուտք, արևելք, հյուսիս, հարավ, կարողանում էր։ Հիմա խորամանկում էր, ճիշտ էր բանակցում, շատ լավ գիտեր Ալիևին, գիտեր Ալիևը որտեղ չի գնալու եւ հատկապես այդ կարգի կետեր մտցնում էր այդ փաստաթղթերի մեջ, բայց կարողանում էին ժամանակ շահել։ 18-24 թվականի այդ բաների մասին, երբ որ խոսում էր, թե ինչ փոփոխության պետք է ենթարկվեր բանակը, այդ ծրագիրը արկա է, եւ հիմա Նիկոլի ու իր կնգա կռավաթի տակն էլ դրված է հաստատ կրկնօրինակը։ Այսինքն այնինչ ասում է Սերժ Սարգսյանը, ասում է բացարձակ ճշմարտություն։ Այդ ժամանակ օրինակ ես հանդիպել եմ մի քանի արտադրողների հետ, օրինակ անօթաչու թռչող սարքեր։ Ինձ հետ միասին եղել է նաև Սեյրան Օհանյանը, գնացել ենք, հանդիպել ենք այդ մարդկանց հետ։ Որոշակի պայմաններ։ Հիմա ես չասեմ նաև ուրիշ որտեղեր են գնացել, որտեղ արդեն նախագծում էին նաև հրթիռային շինություններ եւ այլ։ Նիկոլը եկավ այդ սա։ Օրինակ ես երբեք չէի մտածում, որ այդ մարդը ուղիղ 3 ժամ ազնվորեն կպատմեն ամենը ինչ որ տեղի է ունեցել։ Իմ հարցի չեք պատասխան, պարոն։ Որ հարցի։ Որ ինչու չգտավ Սերժ Սարգսյան եւ փոխանցել իրեն։ Եթե չէր փոխանցել, ինչու չասեց, ես պիտի հասցնեմ միջև վերջ։ Թույլ տվեք, ես դառնամ վարչապետ, թույլ տվեք, ոչ թե ասեցեց, գուցե հանրությունը ավելի մեծ վստահությամբ Սերժ Սարգսյանին կվստահեր ու ուրեմն այդ կարգի մարդկանց չեն փնտրում ու չեն գտնում։ Այդ կարգի մարդիկ իրանք ի հայտ են գալիս։ Ուրեմն չեկա ոչ մեկ առաջ։ Բայց ցավոք սրտի։ Ցավոք սրտի։ Շատերը կային, որոնք նույնիսկ չէին ուզում մտնել այդ խնդրի մեջ։ Մենակ հոգեկան Իվան Նիկոլն է, այդ ոչխարը, որը մտածում էր, որ ինքը, դե Բեդամուկի, Կալամբուկի եւ ցավոք սրտի մեր հանրությունն էլ գնաց այդ մարդու ստերի ու կեղծիքի հետևից։ Իհարկե, դրա համար հիմքեր ստեղծել էր ամբողջ արևմուտքը եւ թուրք-ադրբեջանական տանդեմը, որը 48 միլիոն տվեց այդ ոչխարներին հեղաշրջում կատարելու համար։ Հիմա ճիշտ է, այդ գործով քրեական գործ են հարուցել, ինձ էլ տանում բերում են, հիմա Մակչունցն էլ առանձինը մի հատ մեծ պապկա ուղարկել դատարան, բայց այն, որ այդ անասունները, այդ 48 միլիոնը թուրք-ադրբեջանական փողերը ներկրել են Հայաստան, անվտանգության խորհրդի քարտուղարուհի է, քարտուղար է մեծ Արմեն Գրիգորյան կոչված ոչխար կա։ Այդ տղեն ինքը չհամատաններ, գիտեք ինչ, ուղղակի այդ տղաներին պիտի սահմանի վրա որպես կոնտրաբանդիստ գնդակահարեին, այդ փողն էլ բերեին ներդնեին Հայաստանում տարբեր խնդիրների մեջ։ Այստեղ է որ գուցե իշխանությունները թերացել են։ Նույն Մակունցն ու Սակունցն ու Քակունցները դες։ Պարոն Իսագորյանի, Պարոն Իսագորյանի, ո՞նց ասել։